Bu sen aşırdı. O fikir çeresin. O fikir. Bana başka yok. Sen karmasın. O fikir. Niyet değil. Düşünün kalın. Asma her yer. Ocakta. Ha, ocağı imsinat Ես ուրիշ ասում եմ, դու դեռ որ քեմը չունես։ Ոքե որ ուսնա շալ, ես իմ եմ որ գտեղ շատ ոքե։ Ահա, բաց չեն երկում։ Ես որ երկում եմ, անընդհատ ինքան եմ երևի անում, ես որ ասում եմ, ես քո օջախ երկում, երոր տեսած որ ձեր տունն է, որ ասան, Գևոր Խասամ երկի, Համոն ասան, օջախ չի երկես։ Իրանք ստեղծում են։ Դա դա։ Ինչ կամ ես օջախ երկես։ Ինչի՞ ավան։ Որտե՞ղ ասան։ Քամի։